Երբ լուսաբացն է լրտեսում ապակիները մեր խավար և կիսամութն է խուզարկում անկյունները մեր տների, դու երևի արթնանում ես արևի հետ։ Մեկն է մեկնում արձակուրդի, հավաքարար քամու ձեռքով ավելվում է գիշերային երազների կտորտանքը, ժամանում է օրը իբրև վերաքննիչ։ Տարագրված տագնապներն են վերադառնում ու ծեծում են արդարության փակ դռները, իսկ դու ձեր փակ դռան ետև ինչ իմանամ ինչ ես անում, դու երևի նախ և առաջ լվացվում ես, որ թարմանա ողջ աշխարը, հետո մազերդս հարդարում հավանաբար, որ շփումից քո մազերի ու քո սաների առաջանա էլեկտրական հոսանք մի մեղմ և դրանից բոլոր մարդիկ զգան սարսուր ու հաճելի փշաքաղվեն ամբողջ մաշկով։ Հետո գուցե սուրճ ես խմում, քո աչքերի գույնն ունեցող ու նույնքան էլ այրող տաք սուրճ, որ աշխարհի երակներով անվերջ շրջի հոտը սրճի։ Հետո արդեն փոխում ես դու զգեստը քո ու դուրս ելնում, որ երբ անցնի ամբողջ մի դար, դարավերջին ինձ հանդիպես տաքսիների հանգրվանում և աչքերի տան մեղամեղ մեղադրանքով ուշանալուդ համար շիկնած չկմեղանաս, շշնջալով չնեղանաս, չեմ նեղանում, քշիր վարորդ, ուր, չգիտեմ, քշիր վարորդ, արեգակը շնիկի պես թե բալիկի, տնից ելել և ինչ-որ տեղ մոլորվել է, գնանք, գտնենք ու ետ բերենք, քշիր, վարորդ։ Պատահում է և շատ հաճախ մարդ մտովին կրակում է իրեն վրա, հստակ ջրի կամ հայելու, ինչ-որ մեկի աչքերի մեջ արտացոլված իր պատկերին ու տեղն ու տեղն էլ սպանում է, բայց մնում է նրա երկրորդ օրինակը, ինքն է մնում, հավասար մնում ենք մենք։ Եվ ինքներս առանց ողբի մեզ թաղելով սկսում ենք ապրել նորից, նախ բուսական, կենդանական, իսկ բյուրավոր դարեր հետո նաև մարդու կյանքով ցանր ու դժվարին, և տևում է այս ամենը անծայրածիր մի պահ, գուցե շաբաթ միասահման կամ թերևս մի քարչ տարի։ Տեր իմ աստված, դու լավ գիտես, թե ես քանի անգամ այս սրախիչ տատասկապատ ճանապարհը կրկնել եմ ոտաբուբիկ և հոգնել եմ, շատ եմ հոգնել, թե ինքս ինձ սպանելուց, թե առավել վերապրելուց, և կարիք կա, որ ես նորից նույնը փորձեմ, այս անգամ էլ ինքս ինձ վրա կրակելով այս աղջկա աչքերի մեջ, փակիր աչքերը ցիրելիս, սարսափով եմ ես մտածում, որ կարող է այս անգամ էլ ես չսպանվեմ, այլ ավիրեմ քո աչքերը, փակիր աչքերդ, սիրելիս։ Մեզանից մեկը անշուշտ այստեղ չէ, մեզանից մեկը, կամ ես, կամ թե դու։ Թե դու չես այստեղ, ապա ինչպես է, որ ինձ հետ ես միշտ իմ սենյակի մեջ, իմ մատների տակ, իմ լեզվի վրա, թե ես չեմ այստեղ, ապա ինչպես է, որ հետը չեմ քո սենյակի մեջ, քո մատների տակ, քո լեզվի վրա։ Ճիշտ նայն է, գուցե, որ մենք երկուս էլ այստեղ չենք լինում, ինքս այնտեղ, որտեղ որ դու ես, իսկ դու այնտեղ ես, որտեղ որ ես եմ, այսպես
գալիս ենք մենք դեպի իրար, դու ինձ մոտ, ես քեզ, և չենք հանդիպում այս քանի տարի։ Հասարակ մի դերանում, և ընդամենը քո երկու հատիկ տարով այս բովանդակ աշխարհինս ինձ դերանում, դու երկու տար, ու ես գարնան հողի նման քո կենսատու ջերմությանն եմ ընտելանում, դու երկու տար, և ահա ես երջանկության համն եմ զգում իմ բերանում, անջատում ին ըմբերանում, և թերանում եմ կատարել հրամանը տառապանքի, դու երկու տար, ու ես անգին, ինձնից ինքս վերանում փոշիացած հերոսների ու ծնվելի քանչերների դասակին եմ ընկերանում, դու երկու տար, ու երբ հանկարծ թողնում ես ինձ ու հեռանում, լքված տամպես ճեղք եմ տալիս, ծեպս թափում, անտերանում, և կսկիցը ցեցի նման բույն է դնում իմ սյունի մեջ, ձեղունի մեջ ու գերանում, դու երկու տար, դու հասարակ մի դերանում։